Քանի որ սկսվում են երկկողմանի ինժեներական աշխատանքներ, մենք դրա հետ ենք կապվում։ Ինժեներական աշխատանքները ձմռան փուլից հետո Գարնան փուլը եւ որը անցնում են Գարնանային փուլը, պետք է որոշ ինժեներական աշխատանքներ աշխուժանում առաջնագիծը դրա հետ է կապվում։ Այն նախարար վարչապետը խոսում է ժողովրդների խաղաղության պատրաստելու մասին, մյուս կողմից նախարարությունը շարունակում է մեր նախարարության անունը պաշտպանության նախարարությունն է, մենք պետք է շարունակենք ու ապահովենք անվտանգությունը եւ բանակցային գործընթացում բարենպաստ պայմաններ ստեղծենք մեր եւ վարչապետի եւ արտգործնախարարի։ Հայտարարեցիք, որ Հայաստանը զինվում է շատ խիստ, ինչ է նշանակում դա եւ ինչ ունենք առաջիկայում անելու, շատ խիստ աստվածի տակ ինչ է։ Շատ խիստ աստվածի տակ խիստն է։ Ունենք այդքան հնարավորություններ։ Ունենք մենք այդ հնարավորությունները ունենք։ Համապատասխան եւ մեր տնտեսությանը եւ մեր ժողովրդագրական տվյալներին։ Կարող ենք ասել, որ բալանսը վերականգնված է, սպառազինությունների բալանսը Բաքվի հետ։ Ես կարող եմ ասել, որ պաշտպանության նախարարությունը բալանսի չի ձգտում։ Պաշտպանության նախարարությունը ձգտում է առավելության։